ստանալով գիշերը 2-ից 5-ի սահմաններում արձագանք 9-11-ից, շտապեցինք Մաշտոցի 49 հասցե, պարզվեց, որ բարդիներից մեկը, որը փչակավոր էր, ներսից հրդեհված էր, հրշեջների հետ համատեղ ուժերով հանգցնելուց հետո քաղաքապետարանի համապատասխան բնապահպանության վարչությունից ստացանք հանձնարարական, որպեսզի այս ծառերը ենթարկվեն հատման, որտեղ իրանց արմատային համակարգը արդեն ամբողջովին փտած է, չնայած որ իրանք ենթարկվել էին խորը հետման 2-ը 1-ը դեռ ոչ, բայց 3-ի մոտ էլ բացակայում արմատային համակարգը լրիվ չոր վիճակում է։ Ու ըստ հանձնարարականի այսօր իրականացնում ենք աշխատանքները, 2-ը արդեն հատեցինք, 3-ին դուք ներկայեք, կարող եք կադրերը ցուցադրել, թե ինչ վիճակում է ծառը, ընդամենը 1-2 ճյուղ մնացել կանաչ, հիմնովին ինքը Արմատից մինչև Սաղարթի ծայրը լրիվ չոր վիճակում է։ Բարդի ծառատեսակներ են սրանք արծաթապ, այլ սովորաբար իրանց տարիքը 35-ից 40 տարի է, իրանք արդեն 40-ից են, անգամ վերևում կա մոտ 60 տարեկան բարդի, ու արդեն ինչպես ժողովրդն ասում, իրանց դարը ապրել են։ Ես հրդեհման պատճառը հանդիսացա, ոչ ավելի արագանա պրոցեսը ու էլ հաշվի չառնվեց։ Ինչ հրդեհ ես, մի փոքր մանրամասնեք։ Չգիտեմ, երևի անցորդ կամ ինչ-որ մեկը սիգարետի մնացորդ էր գցել փչակի մեջ ու տեից բռնակվել էր հրդեհ։ Երեք գիշերը 2-ից շենքի հարակից տարածքում փողոցի կողմից կրակ բռնվեց բարդու ծառի փչակի մեջ։ Փորձեցինք դույլով ջրով անջատել, բայց տեսանք, որ ծուխը անընդհատ դուրս է գալիս։ Դիմեցինք 911, շատ արագ, երևի թե 5 րոպեվա ընթացքում մոտեցան, կատարեցին իրենց աշխատանքը, բայց տեսան, որ ծուխը նորից դուրս էր գալիս, որովհետև այնտեղ շատ խորոչը մեծ էր։ Այնուհետև ահազանգեցին իրենց ղեկավարին, նրանք էլ փոխանցեցին քաղաքապետարան, կենտրոն թաղապետարան և կանաչապատում։ Մոտեցան ղեկավարները, տեսան ինչ է կատարվում, լուսանկարեցին, հարցրեցին, ես պատմեցի, որ ծաղիկները ջրելիս տեսա, որ ծուխ է դուրս գալիս, և այդպես զգացինք, որ վտանգը մեծ է, որոշեցին, որ այդ կրակ անջատելուց հետո առավության գամ և այդ ծառերը ամբողջությամբ հանեն, որովհետև դրանք 3 ծառ են, 3-ն էլ վտանգ էին առաջացնում։